Ընկերներ, այսօր շարունակում է աշխատանքը, ես իբրև գործընկերները ողջունում ենք ձեզ օրվա կարևոր թեմաներին անդրադառնանք նախ համառոտ։ Երևանում եւ Ստեփանակերտում գումարվելու է Հոյդահայ դատի հանձնախմբերի եւ գրասենյակների խորհրդաժողով։ Երևանում խորհրդաժողովի բացումը կկայանա փետրվարի 24-ին, 25-ին կշարունակվի Ստեփանակերտում։ Երևանի պետական համալսարանի գիտխորհուրդը մերժել է Ռուբեն Մելքոնյանի առաջարկը։ Առաջարկվում էր օրենքով հայագիտական առարկաների դասավանդումը Բուհերում սահմանել որպես գերակայություն։ Նիկոլ Փաշինյանը բացատրում է, թե ինչու սահմանադրական փոփոխությունների փաստաթուղթը չեն ուղարկում Վենետիկի հանձնաժողով։ Վարչապետի դիտարկումները հանրաքվեի մասին։ 2019 թվականի 10 լավագույն մարզիկները պարգևատրվել են, նրանցից յուրաքանչյուրը 5 միլիոն դրամ պարգևավճարք կստանա։ Հատուկ հնչական ծառայությունը ստիպված է փոխել խորհրդարանի նախկին նախագահ Արա Բաբլոյանի եւ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի դեմ հարուցված քրեական գործով առաջադրված մեղադրանքը։ Հատուկ հնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը այսօր Արմենպրեսին ասել է, որ քննիչը եւ դատախազը անհամաձայնություն ունեն մեղադրյալների կատարած արարքի որակի հետ կապված։ Խոսքը վերաբերում է արարքի միայն իրավաբանական որակմանը։ Ձեռքբերված ապացույցների առումով որևէ տարակարծություն չկա։ Մենք դատախազ ազությունի ցուցումը ստացել ենք, մեր առարկությունը մերժել են եւ բնականաբար կվերավորակավորենք այն հոդվածով, որ ցուցում է տվել դատախազությունը, հավելելով, որ գործը փետրվարի 21-ին ստացել են։ Հիշեցնենք, որ Արա Բաբլոյանին եւ Արսեն Բաբայանին վերաբերող քրեական գործով հսկողություն իրականացնող դատախազը քննիչի ներկայացրած մեղադրական եզրակացությունը չէր հաստատել եւ վերադարձրել էր այն, նկատի ունենալով, որ ճիշտ չեն որակվել կատարած արարքները։ Հատուկ քննչական ծառայությունը մեղադրանք էր առաջադրել խորհրդարանի նախկին նախագահին քրեական օրենսգրքի իշխանության զավթում եւ պաշտոնեական կեղծիք կատարելու հոդվածներով, իսկ Արսեն Բաբայանին այդ ամենում հանցակցություն ունենալու համար։ Ապացույցների անբավարարության պատճառով դատախազությունը արդեն երկրորդ անգամ էր մերժել Արա Բաբլոյանի եւ Արսեն Բաբայանի դեմ առաջադրված մեղադրանքը։ Օրենքի համաձայն դրանից հետո հատուկ քննչական ծառայությունը պարտավոր էր փոխել առաջադրված մեղադրանքի ցավալը, ինչի մասին էլ հայտարարել էր հատուկ քննչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը։ Դեռ նախորդային գործով մեղադրյալ Արսեն Բաբայանը երկրին այսօրի հետ զրույցում կրկին պնդել է, որ քրեական գործում չկա որևէ հանցադեպ, որի հիման վրա կարող է մեղսագրվող արարքը ապացուցվել։ Իմ գնահատմամբ միանությունը քաղաքական ձգտքուն է, ժամանակ է շփորձում շահել, որպեսզի այդ նշանակված հանրակրի արդյունքներից հետո ապրի որոշում չպետք է անի։ Իմ կարծիքով, եթե հանրակրի օրինակ հաղթի այն եւ ցանալական դատարանի խնդիրը լուծի, ապա այս գործը ինչ որ հարմար պահի եւ հանրությունալ բանով զբաղված կլինի, կպահի։ Եթե չհաղթի այն, ապա պետք է սպասել ամենաանտրեմական քայլերին քաղաքական իշխանության կողմից։ Հիշեցնեմ, որ այս քրեական գործը նկատի ունենալով վարչապետ Փաշինյանը մի քանի հրապարակային ելույթներում հայտարարել է, որ Հրայր Թովմասյանը անօրինական է ընտրվել սահմանադրական դատարանի նախագահ։ Դեռ 3 հանրային հեռուստաընկերության եթերում վարչապետը կրկնեց այդ պնդումը եւ իբրև ապացույց իր խոսքի հայտարարեց, որ քրեական գործ կա, որն ուղարկվել է դատարան։ Փետրվարի 6-ին էլ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը նույնն էր պնդել։ Այս դրվագով հատուկ հնչական ծառայությունում քրեական գործ է հարուցված, բայց իմ քաղաքական գնահատականը միանշանակ է այս կեղծ Տիկով եւ ընդհանրապես այս ամբողջ պատմություն թույլ է տրվել իշխանության յուրացում, հայտարարել էր վարչապետը։ Այսօր արդեն պաշտոնապես հատուկ քննչական ծառայության պետը նշել է, որ իշխանության յուրացում տեղի չի ունեցել։ Դատախազությունն առայժմ չի հաստատում իշխանության յուրացման այս մեղադրանքը։ Ազգային անվտանգության ծառայությունը տվյալներ է ձեռք բերել կեղծ օգտատերերի միջոցով սոցիալական ցանցերում ահաբեկչության կոչեր տարածելու վերաբերյալ։ Մասնավորապես Facebook-ում մի շարք նման օգտահաշիվների 3 օգտատերեր 2019 թվականի նոյեմբերից մինչև 2020 թվականի փետրվար նկատ ժամանակահատվածում կատարել են ազգային արժանապատվությունը նվաստացնելու ուղղված գործողություններ, ինչպես նաև ահաբեկչության հրապարակային կոչեր քարոզելով նախկին ու ներկայիս քաղաքական հասարակական գործիչների սոցիալական խմբերի հանդեպ բռնությամբ զուգորդված գործողությունների կատարում, որն առաջացրել է դրանց կատարման իրական վտանգ։ Թույլ են տրվել վիրավորական արտահայտություններ հայ ժողովրդի բացարձակ արժեքների հայոց լեզվի եւ բանակի վերաբերյալ։ Բռնության կոչերով հանդերձ հրապարակել են ինչպես Հայաստանի իշխանության Արցախի հանրապետության վարչաստիճան պաշտոնյաների, այնպես էլ Հայաստանի առաջին եւ երկրորդ նախագահների պատիվն ու արժանապատվությունը նվաստացնող ծաղրանկարներ։ Ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ քրեական
իրենց գրքի համապատասխան հոդվածներով։ Ձեռնարկվում են միջոցառումներ հիշյալ օգտատերերի կապերի շրջանակը պարզելու, այլ հանցադեպերը բացահայտելու և հնարավոր վտանգները չեզոքացնելու ուղղությամբ։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչեյանի որդի Լևոն Քոչարյանը օրեր առաջ գրառում էր կատարել Facebook-ի էջում և կոչ արել ազգային անվտանգության ծառայությանը հայտնաբերել էկրանին ցուցադրվող գրառման հեղինակին ու պարզել նրա քաղաքական կապերը։ Նման բովանդակությամբ տեղեկատվության տարածումը Քոչարյանը Հայաստան-Արցախ հակասություն ու ներազգային ատելություն սերմանելու փորձեր անվանել։ Այս երևույթին ազգային անվտանգության ծառայության տարածած վերջին հաղորդագրությունը ահաբեկչական Քոչերի հայտնաբերման վերաբերյալ այս և նմանատիպ այլ հրապարակումներին է վերաբերել։ Լևոն Քոչարյանը մեկ այլ գրառման ողջունել է ազգային անվտանգության ծառայության արձագանքը իր կոչին։ Փետրվարի 24-ից 28-ը Երևանում և Ստեփանակերտում գումարվելու է Դաշնակցության հայ դատի անձնախմբերի և գրասենյակների խորհրդաժողովը, որին մասնակցելու են աշխարհի տարբեր անկյուններում գործող հայ դատի ավելի քան 20 անձնախմբերից և գրասենյակներից, ինչպես նաև հոյդա կուսակցական մարմիններից մոտ 50 ներկայացուցիչներ։ Համաժողովի օրակարգը վերաբերում է հայ դատի հանձնախմբերի և գրասենյակների աշխատանքների բոլոր ոլորտներին, Արցախի հիմնախնդրից մինչև հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում, հատուցումներ, Թուրքիա-Ադրբեջան հակահայ պայքար։ Երևանում բացումից հետո փետրվարի 25-ին խորհրդաժողովը կշարունակվի Ստեփանակերտում, Արցախի ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Աշխարհի բազում անկյուններում գործող Դաշնակցության հայ դատի հանձնախմբերը կարևորագույն դերակատարություն ունեն տարբեր ազգային նահանգային մակարդակներում հայոց ցեղասպանության հարցի արծարծման, Հայաստանի հետ հարաբերությունների սերտացման աշխատանքներում։ Անձնախմբերի ակտիվ գործունեության արդյունքում Միացյալ Նահանգների որոշ նահանգներում, Ավստրալիայում ու մի շարք այլ երկրներում ճանաչվել է Արցախի անկախությունը։ Երևանի պետական համալսարանի գիտական խորհուրդը մերժել է արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանի ներկայացրած առաջարկը։ Բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքում հայագիտական առարկաների դասավանդումը որպես գերակայություն սահմաններով վերաբերյալ։ Հայագիտական առարկաներ ասելով, ըստ Մելքոնյանի, նկատի են առնվում հայ ժողովրդի պատմությունը, հայոց լեզուն, հայ գրականությունը, հայ եկեղեցու պատմությունը, մշակույթը։ Ռուբեն Մելքոնյանը նշել է, որ օրենսդրորեն սա սահմանելու դեպքում դասավանդման հետ կապված մնացած հարցերը բուհերը կկարողանան որոշել։ Ռեկտորի պաշտոնակատար Գեղամ Գևորքյանը դեմ է արտահայտվել նման փոփոխության, նշելով, թե դա հակասում է բուհի ակադեմիական ազատությանը։ Առաջարկը մերժվել է 13-30 դեմ ձայներով։ Իմ խորին համոզմամբ սա հակասում է ակադեմիական ազատությանը, բայց առաջարկը ղլապի դնեմ քվերակցեն, ովքեր են կողմ։ Գերակայությունը։ Գերակայությունը թողնել, առաջարկը չանցը։ Այնա դի վերտեգի է ստանել է։ Մենք է թիվը էլի, Վարոն Հովսեփյան։ Այս քվեարկությունը ցույց է տալիս, որ Վարոն իսորը ֆակուլտետները չեն դնել։ Սխալվում է։ Ինչպես որ։ Չէ։ Սխալվում է, շատ համոզված եմ։ Գիտխորհրդի նիստը ցույց տվեց, որ անգամ հայկական ինքնությանը վերաբերող հարցերի հանդեպ գիտխորհրդը մեծ մասամբ իներտ է, մասնարարապես հայագիտական առարկաների, հայոց լեզվի, հայկական ազգային արժեքների դասավանդման և համապատասխան կրթություն ունեցող սերնդի դաստիարակման հարցում գիտխորհրդը որդեգրում է ավելի շատ ոչ թե պահպանողական, այլ հարմարվողական մոտեցում, հարգելով գիտխորհրդի բոլոր անդամներին, բայց չեմ կարողանում հասկանալ հարմարվելու նրանց մոլուցքը իշխանության ներկայացրած և ցանկացած իշխանության ներկայացրած օրենքներին, նախագծերին և այլն։ Շարունակելով թեման, խոսքը փոխանցենք մեր գործընկեր Գեղամ Մանուկյանին, անկեղծ խոսելու պահն է։ Շնորհակալություն Լիլիթ, բարի երեկո։ Արդեն երկրորդ օրն է, իմ այս էջում անկեղծության պահին հասնում եմ ուսանողական տարիներից։ Եթե երեկ հիշել էի ակադեմիկոս Ռուբեն Սապրաստյանին 88-ի ազգային շարժման առաջին օրերը, համազգային զարթոնքը, միասնականության վերելքը, ազգայնային կուռ ոգին, որ կար, այսօր հուշերս արդեն հանգուցյալ դասախոսներից եմ վերաբերելու։ Այսօր Երևանի պետական համալսարանի գիտական խորհրդում կայացած մի քննարկումից հետո մի պահ մտովի անդրադարձա, որ այսպես կընդհանար մի թե իր հարյուրամյակը նշած Հայաստանի մայր բուհի գիտական խորհրդի նիստը մի քանի տարի առաջ, երբ ներկա լինեին հանգուցյալ Հրաչիկ Սիմոնյանը, Մերի Քոչարը, Պապկեն Հարությունյանը, Լենդրուշ Խուրշուդյանը։ Թույլ կտային, որ մերժվի համալսարաններում հայագիտական առարկաների դասավանդման գերակայությունը ճանաչող կետը
բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքում ամրագրելու առաջարկը։ Իսկ այսօր պատահեց դա մեր ժողովրդի հպարտություն Երևանի պետական համալսարանի գիտխորհրդում, որին ներկա են բույի այսպես կոչեմ դասախոսական ընտրանին, դեկաններ, ֆակուլտետների, ամբիոնի վարիչներ, առաջատար դասախոսներ։ Քվեարկության թիվն արդեն խոսուն էր 17 կողմ 30 դեմ։ 30 գիտնական դասախոս դեմ եղան, որ Հայաստանի Հանրապետության գիտության և կրթության մասին օրենքում ոչ թե ամրագրվի հայագիտական առարկաների պարտադիր դասավանդման դրույթն անգամ, այլ մերժեցին, որ օրենքում ամրագրվի, որ հայագիտական առարկաների դասավանդումը բուհերում լինի գերակա։ Առաջարկն իբրև միջանկյալ տարբերակ համալսարանակաների քննարկման էր դրել Արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանը, որ առնվազն մայրբուհը օրենքում նման տարբերակ ներկայացնի, որ իր խոսքը ասի գիտնականի, որ մտահոգ է հայագիտությամբ, փարված է հայագիտությանը։ Սակայն քվեարկությունն ինքնին խոսուն էր։ Դեմերի շատերի մտքում ամենայն հավանականությամբ իշխանավորների բարձրաստիճան պաշտոնյաների այս մի քանի ամիսների կտրուկ հակադարձումն էր հարյուրավոր երիտասարդների պայքարին, որոնք պահանջում էին հայագիտական առարկաների պարտադիր դասավանդում համալսարաններում։ Դեմ էին քվեարկում մտածելով, որ իշխանության զայրույթի նույն ալիքը բա իրենց վրա որ տարածվի, քվեարկում էին չանդրադառնալով, որ համալսարանի կենտրոնական մասնաշենքից դուրս գալիս անցնելու են հայագետների, կիսանդրիների, հայաստների ներքո, Մեսրոպ Մաշտոցի և Սահակ Պարթևի մեծադիր արձանների շուքի տակով։ Այդ քվեարկության պահին գերիշխեց պատեհապաշտությունը, շատ հաճախ օգտագործում են կոնյուկտուրա բառը։ Ամեն մեկն ուներ իր հաշվարկը։ Ֆակուլտետների դեկաններն օրենքի նախագիծը մշակողներից ստացել էին զիջման իրենց բաժինը։ Կրթության նախարարությունը շատ լավ էր հաշվարկել քաղաքական առևտրի ձևաչափը։ Նախնական նախագծում առաջարկել էր ֆակուլտետների դեկանների պաշտոնները դարձնել նշանակովի, ինչն էլ առաջացրել էր գրեթե բոլոր ուսումնական հաստատությունների ֆակուլտետային ղեկավարների բողոքը։ Բայց հետո նրանց բավարարություն տրվեց։ Դեկանները նախագծով կրկին ընտրվելու են։ Շատերն իրենց ապագան ապահովված են տեսնում։ Արդյունքում էլ այլևս պետք չէ դեմ գնալ կրթության և գիտության նախարարությանն էլ, օրենքի նախագծին էլ, թեկուզ գիտությունների ազգային ակադեմիան են ամլացնում, հայագիտություն են դուրս հանում համալսարաններից, իսկ ակադեմիական ինքնավարության կարգախոսով պաշտպանվող գիտխորհրդի անդամները երբեք էլ չեն փայլել այդ ինքնավարությունը կրծքով պաշտպանելու ջանքերով։ Հիշեք, թեկուզ ինչպես մեկ տարի շարունակ գրեթե ամլացած էր համալսարանի կառավարումը ռեկտոր նախարար հակասության, համալսարանական գործում նախարարության կտրուկ միջամտությունների ժամանակ, կամ երբ նսեմացրեցին մեր Երևանի պետական համալսարանի մեկ դարյա հոբելյանը, հարյուրամյակը։ Հետարքիր է, հայագիտական առարկաների պարտադիր դարձնելուն դեմ խոսող այսօրվա դասախոսներից քանիսն են համարձակվելու հրապարակային դեմ կանգնել իշխանության ծրագրին, որի մասին վարչապետն էր հայտարարել դեռ հունվարին կայացած մամուլի ասուլիսում։ Քանիսը դեմ կկանգնեն առնվազն 2 տարով համալսարանների ռեկտորների ընտրության փոխարեն վարչական ժամանակավոր ղեկավարներ նշանակելու իշխանության ծրագրին, թե համակերպելու է, ինչպես արվում է հիմա։ Իսկ այսօր համալսարանի գիտխորհրդում հայագիտական առարկաների դասավանդման գերակայության առաջարկին դեմ քվեարկածները չանդրադարձան անգամ, որ այսօր մայրենի լեզվի միջազգային օրն է, և համալսարանում գիտխորհրդը դեմ արտահայտվեց հայոց լեզուն պարտադիր դասավանդելուն, երբ կառավարությունը բերել է մի նախագիծ, որտեղ բացակայում է հայոց լեզուն պարտադիր դասավանդելու կետը։ Ու անկեղծ ասած, ակադեմիական անկախության մասին այսքան շատ խոսողները հիշում են այդ մասին, երբ պետք է իրենց պաշտոնին, խոսելիս էլ այնպես են արտահայտվում, որ իշխանության ու շեֆերի զայրույթն առաջ չբերեն։ Հին ավանդույթ է, նոր դրսևորումներով։ Լավ մնացեք, կհանդիպենք 2 շաբթի։ Այլ թեմաների անցում կատարենք։ Խնդիրն այն է, որ հենց այս պահին արդեն 1 տարուց ավելի գործող սահմանադրական դատարան մենք չենք ունենա, մինչև 2035 թվականը, եթե այսօր որևէ բան չփոխենք մեր սահմանադրության մեջ։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում պատասխանելով սահմանադրական հարաքվեի հետ կապված վերջին օրերին հնչող քննադատությունների նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դիտարկմանը, որ միևնույնն է, սահմանադրական փոփոխություններ իշխանությունը նախաձեռնել է, ինչու են այդ հարցը արագացնում, վարչապետը ընդգծել է, որ իրենք
ցանկանում են այսօր եղած սահմանադրությունը բերել ուժի միջմեջ եւ ունենալ սահմանադրական իրականություն։ Վարչապետը անդրադարձել է նաեւ այն հարցին, թե ինչու, եթե իրենք վստահ են իրենց թեզի իրավացիության մեջ, փաստաթուղթը չեն ուղարկում Վենետիկի հանձնաժողով։ Բայց սահմանադրական փոփոխությունները իրենք շատ լուրջ խորքային, բովանդակային փոփոխություն են ենթադրում, եւ երբ որ խոսում ենք սահմանադրական փոփոխությունների մասին, խոսում ենք գործող սահմանադրության զարգացման մասին։ Իսկ գործող սահմանադրությունը զարգացնել հնարավոր չի, եթե այդ գործող սահմանադրությունը դեֆակտո արդեն չի մտել ուժի մեջ։ Կոպիտ ասած, մենք այսօր ուզում ենք այսօր եղած սահմանադրությունը գործի բերել ուժի մեջ եւ դա դարձնել սահմանադրական ունենալ սահմանադրական իրականություն, որպեսզի մեր մեխանիզմի բոլոր անիվները լինեն նույն տրամաչափի։ Եվրոպացի գործընկերների ուշադրությանն եմ հրավիրել, որ այս ողջ պրոցեսը, որ ըստ էության իրավունքի չարաշահման հստակ դեպքի հետ գործ ունենք, կապված այս տրանսֆորմացիոն երևույթի հետ, տեղի է ունեցել Վենետիկի հանձնաժողովի հայացքի ներքո, եւ ես կարծում եմ, որ միչեվ այդ հարցին մենք անդրադառնանք, Վենետիկի հանձնաժողովը պետքա պատասխանի որոշ հարցերի, այդ թվում եվրոպացի մեր գործընկերների։ Շարունակենք երկրին այսօրի գլխավոր թողարկումը, վերհիշենք թեմաներից մի քանիսը։ Վրաստանի ներքին գործերի նախարարը ազատ արձակվեց, լրագրողների և օպերատորների հոծ բազմությունը սրտատրոպ սպասում էր նրան։ Քավալան խոսել է իր ձերբակալությունից, նա վստահ է, որ նախագահ Ռեջեփ Էրդողանն է միջամտել իր գործին նորից բանտ ուղարկելով իրեն։ Թուրքիան կրկին կորուստների մասին է հայտնում, Իդլիբում տեղի ունեցած ավիահարվածների հետևանքով թուրք երկու զինվոր է մահացել։ Իրանում խորհրդարանական ընտրություններ են, ավելի քան 7000 թեկնածու կա, նրանց թվում նաև հայեր։ Մարտի 5-ին ամենայն հավանականությամբ Ստամբուլը դառնալու է աշխարհի ու հատկապես տարածաշրջանի ուշադրության կիզակետը։ Այդ օրը նախատեսված է սիրիական օրակարգով Թուրքիայի, Ռուսաստանի, Գերմանիայի և Ֆրանսիայի նախագահների հանդիպումը։ Այդ մասին այսօր լրագրողներին տեղեկացրել է Թուրքիայի նախագահը, ճշտում կատարելով, որ առայժմ Պուտինը վերջնական համաձայնություն չի տվել։ Էրդողանի նախագահական հեռախոսագիծն այսօր շիկացած է եղել։ Նախ Թուրքիայի առաջնորդը հեռախոսազրույց է ունեցել Անգելա Մերկելի և Էմանուել Մակրոնի հետ։ Պաշտոնական Բեռլինի համաձայն 3 առաջնորդները ողջամիտ են համարել մոտ ապագայում համատեղ հանդիպում անցկացնել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Էրդողանն ավելի ուշ ժամը 20-ին հեռախոսով իրավիճակը քննարկել է Ռուսաստանի նախագահի հետ։ Կրեմլը տեղեկացրել էր, որ քննարկման թեման կրկին եղել է Իդլիբը՝ լարվածության թուլացումը։ Զրուցակիցները պայմանավորվել են շարունակել քննարկումները։ Պաշտոնական Անկարան հայտարարում է Սիրիայում կրկին զոհեր ունի նախորդային Իդլիբում տեղի ունեցած ավիահարվածների հետևանքով թուրք երկու զինվոր է մահացել։ Հիշեցնեմ, որ 3 Թուրքիայի աջակցությունը վայելող զինյալները հարձակվել էին Սիրիայի կառավարական բանակի վրա։ Ռուսական օթուժն էլի պատասխան գրոհել էր ահաբեկիչների դիրքերը։ Ամեն դեպքում Թուրքիայում հայտարարում են, թե դեռ վստահ չեն թուրք զինվորները ռուսական օթուժի հարվածներից են մահացել, թե ոչ։ Ընդհանուր առմամբ Իդլիբում այս ամիս արդեն 15 թուրք զինվոր է սպանվել։ Օրեր առաջ Թուրքիայի նախագահը սպառնացել էր թիրախավորել Սիրիայի նախագահ Բաշար Ասադի ուժերին, եթե տուժի ևս 1 թուրք զինվոր։ Հիմա Ռեջեփ Էրդողանը հայտարարել էր, որ վերջնական որոշումը կկայացնի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո։ Իրանում խորհրդարանական ընտրություններ են, մեջլիսի 290 մանդատի համար պայքարում են ավելի քան 7000 թեկնածու, նրանց թվում հայեր էլ կան։ Ռոբերտ Բեգլարյանը, որը ներկայիս խորհրդարանում հարավային Իրանի քրիստոնյա հայ փոքրամասնության ներկայացուցիչն է, նորից է առաջադրվել ջուղայից։ Թեհրանի և հյուսիսային Իրանահայությանն էլ ներկայացնող Կարեն Խանլարյանը առողջական խնդիրների պատճառով հանել է իր թեկնածությունը։ Թեհրանից այս անգամ առաջադրվել է Արա Շահվերդյանը, ի դեպ Իրանի պահապանների խորհուրդը մերժել էր ավելի
ավելի քան 7000 գործիչների, այդ թվում ներկայիս խորհրդարանի 10-նյակ օրենսդիրների, երկրում բարեփոխումների կողմնակիցների գրանցումը չթույլատրելով մասնակցել ընտրություններին։ Վերլուծաբանների կարծիքով ընտրությունների արդյունքում խորհրդարանում կամրապնդվեն Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խամենու կոշտ քաղաքականության կողմնակիցների դիրքերը։ Իրանում ևս երկու մարդ է մահացել կորոնավիրուսի հետևանքով, այդպիսով չինական մահացու վարակը մեր հարավային հարևան երկրում արդեն 4 կյանք է խլել, մոտ 2 տասնյակ մարդ վարակված է։ Վարակման դեպքերը գրանցվել են հիմնականում Ղոմ քաղաքում, կորոնավիրուսով հիվանդներ կան նաև Թեհրանում և Գիլանում։ Նշեմ, որ գրիպանման վարակի հետևանքով արդեն ավելի քան 2200 մարդ է մահացել, ճնշող մեծամասնությունը Չինաստանում, վարակվածների թիվը գերազանցում է 76000-ը։ Ի դեպ, Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը Facebook սոցիալական ցանցի իր էջում կատարված գրառման մեջ նշում է, որ թեև նոր կորոնավիրուսով հիվանդացության դեպքերը ավելացել են հարևան Իրանում, Հայաստանում վարակվածության որևէ դեպք չի գրանցվել։ Որպես հավելյալ, հակահամաճարակային միջոցառումներ ուժեղացվել է Մեղրիի սահմանային անցակետով անցնող, ինչպես նաև Իրանից Հայաստան օթանավով ժամանող ուղևորների հսկողությունը։ Կասկածելի բոլոր դեպքերում կատարվում է նաև հսկողություն Հայաստանի ամբողջ տարածքում։ Առողջապահության նախարարությունից ևս մեկ անգամ նշում են, որ մինչ օրս նոր կորոնավիրուսով վարակվածության դեպք Հայաստանում չի գրանցվել։ Վրաստանի նախկին վարչապետ և ներքին գործերի նախարար Վանո Մերաբիշվիլին մոտ 7 տարի ճաղերի հետևում անցկացնելուց հետո փետրվարի 20-ին ազատ է արձակվել։ Նա դատապարտվել էր լիազորությունները չարաշահելու, ընտրողների ձայները գնելու մեղադրանքով, թեև հերքում էր։ Վանտից դուրս գալուց հետո Մերաբիշվիլին հայտարարել է քաղաքականություն վերադառնալու, իշխող վրացական երազանք կուսակցությանը տապալելու ծրագրերի մասին։ Ուշագրավ են գործչի բանտից դուրս գալու կադրերը։ Լրագրողների և օպերատորների հոծ բազմությունը այնպես թափվում նախկին նախարարի վրա, որ նա ստիպված է լինում նորից բանտի դռանը մոտենալ, որից վայրկյաններ առաջ էր դուրս եկել։ Թուրքիայում ազատ արձակված ժամեր անց նորից ձերբակալված հասարակական հայտնի գործիչ գործարար Օսման Քավալան վստահ է, որ նախագահ Ռաջեփ Էրդողանն է միջամտել իր գործին նորից բանտ ուղարկելով իրեն։ Առաջադրված նոր մեղադրանքը Քավալան ավելի անտրամաբանական ու չպատճառաբանված է համարում, քան նախորդը, կեզի այգու շրջակա ցույցերի ուղղորդում, համակարգում և ֆինանսավորում։ Այս գործով արդարացվեց, հիմա Քավալային մեղադրումը 2016 թվականի հեղաշրջման փորձի հետ կապ ունենալու մեջ։ Շարունակենք երկինն այսօրը և օրվա լրահոսից մի քանի լուրեր ներկայացնենք 60 վայրկյանում։ Խոշոր ավտովթար Կոտայքի մարզի Երևան-Սևան ավտոճանապարհի 25-րդ կիլոմետրի հատվածում Գեղամ Սարգսյանը իր վարած ԴԱՖ մակնիշի կցորդիչով դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և կողաշրջվել։ Վթարի հետևանքով տուժածներ չկան, վթարի պատճառներից մեկը եղանակի անբարենպաստ պայմաններն են եղել։ Քրեակատարողական հիմնարկների պաշտոնատար անձանց կողմից առարևույթ պաշտոնեական հանցագործություններ կատարելու վերաբերյալ երկու քրեական գործերով 3 անձանց վերաբերյալ կայացվել են մեղադրական դատավճիռներ։ Այս մասին հայտնեցին գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնից։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագիր է ստորագրել հունահռոմեական ոչ իմ շամարտի Եվրոպայի, աշխարհի և օլիմպիական խաղերի չեմպիոն Արմեն Նազարյանին հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով պարգևատրելու մասին։ Նազարյանը Բուլղարիայի հավաքականի գլխավոր մարզիչն է 2012 թվականից։ Վարչապետի որոշմամբ ստեղծվել է Հայաստանի ժողովրդական արտիստ դիրիժոր Յուրի Դավթյանի հուարկավորության կազմակերպման կառավարական հանձնաժողով։ Դավթյանին վերջին հրաժեշտը կկայանա փետրվարի 22-ին ժամը 12-ից 14-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի ճեմասրահում, հուարկավորությունը Երևանի քաղաքային Պանթեոնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարգևներ է հանձնել 2019 թվականի 10 լավագույն մարզիկներին, նրանցից յուրաքանչյուրը 5 միլիոն դրամ կստանա։ Մարզիկների պարգևատրման արարողությանը ներկա էր նաև Թամարա Գասպարյանը։ Տասը մարզիկներ ճանաչվել են 2019 թվականի լավագույնները, նրանցից յուրաքանչյուրը պետությունից 5 միլիոն դրամ պարգևավճար կստանա։ Նման միջոցառումները ոգևորում են
դու զգում ես, որ քո արած արդյունքը զուր չի անցել եւ քո պետությունը, քո երկիրը գնահատում է քո արդյունքը եւ մենք բոլորս շատ զգացված ենք այս վերաբերմունքից։ Ուշադրությունը շատ կարեւոր է մարզիկների համար, մարզիկը պետք է զգա, որ ինքը ուշադրության կենտրոնում է ու նաեւ վարչապետի եւ նախագահի կողմից։ Միանշանակ շատ խրախուսական են եւ պարտավորեցնող, որ ամեն անգամ լավ հանդես կանք եւ շատ լավ ներկայացնենք մեր պետությունը։ Նախաձեռնությունը գործնական մեկնարկն է քաղաքականային հայտարարության, թե սպորտի զարգացումը Հայաստանի Հանրապետության համար ունի ռազմավարական նշանակություն, ասում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նշում՝ նպատակ կա մինչեւ 2050 թվականն ունենալ առնվազն 25 օլիմպիական ոսկե մեդալ։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այդ առաքելությանը, այդպիսի նվիրումով տրվելու համար եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր բոլոր ձեռքբերումների համար, որով եւս մի աստիճանով մեծացրել եք մեր ազգային եւ պետական հպարտությունը։ Սպորտի բնագավառում ներդրած ավանդի համար խրախուսվում են նաև մի խումբ մարզիչներ։ Իսկ օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն, սպորտի վաստակավոր վարպետ Արմեն Նազարյանը պարգևատրվում է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշանով։ Այս միջոցառումը պարգևների սովորական հանձնում չէ, մրցանակների սահմանում չէ։ Առաջին հերթին սա պետության վերաբերմունք է ջանքին, կատարած աշխատանքին, հետևաբար մեր պետության ամրապնդման ուղղված գործունեություն։ Մարզիկները տեսախցիկների առաջ խոսել այնքան էլ չեն սիրում, փոխարենը ջանք ու եռանդ չեն խնայում, որ աշխարհի տարբեր անկյուններում բարձրացվի Հայաստանի դրոշն ու հնչի օրհներգը, իսկ որ Հայաստան օլիմպիական ոսկե մեդալներ կգան, միանգամայն իրատեսական են համարում։ Հիսուն թվականին ես դժվար կկարողանամ մասնակցեմ, որ մեդալ վերցնեմ, բայց այդ 25-ից որ մի քանի հատ ոսկին իմը լինի, շատ լավ կլինի։ Թամարա Գասպարյան, Էդվարդ Ասատրյան, Երկիրն այսօր։ Արցանց հարթակներ եւ խելացի մոտեցումներ խորագիրը գրող միջոցառման ընթացքում ներկայացվել են մի շարք էլեկտրոնային գործիքներ, որոնք կնպաստեն տեղական եւ ազգային մակարդակներում ստորերկրյա ջրային ռեսուրսների առավել թափանցիկ եւ արդյունավետ կառավարմանը։ Տվությունների գործընթացը կդառնա առավել դյուրին եւ արդյունավետ։ Դա շնորհիվ արցանց հարթակների եւ էլեկտրոնային գործիքների։ Դրանք նախատեսված են տարաբնույթ խնդիրների լուծման համար եւ ստեղծվել են ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ։ Մենք ստեղծել ենք լրատվական կայք մեր ջոյի։ Տեղեկացնում ենք մեր գործողությունների վերաբերյալ կատարվելիք, գարնանային աշխատանքների, խորքային օրերի փոփոխությունների, հետագայում պլանավորված են, որ կլինեն նաև տվյալ կայքում ներառված ջրօգտագործողի չափաբաժինը իշքան ջուրը վերցրել, իշքան գումարը հիմա այդ պահի դրությամբ ինքը հասույթա ձևավորվել։ Արցանց հարտակներ եւ խելացի մոտեցումներ խորագիրը կրող միջոցառման ընթացքում ներկայացվել են մի շարք էլեկտրոնային գործիքներ, որոնցից մեկը օրինակ հեռախոսային հավելվածն է։ Այն ցույց է տալիս մոտակա ցայտաղբյուրի ճշգրիտ վայրը եւ հեռավորությունը։ Իրանք սկսեցին խմելու ջրից հայտաղբյուրների վրա փականներ տեղադրելուց, որ դրանք ավելի խնայողաբար օգտագործվեն, եւ ի լրում են դրա իրանք հեռախոսային հավելված պատրաստեցին, որպիսի որտեղ նշված են այն բոլոր հայտաղբյուրների տեղերը, որոնք կան հիմա այս պահին Երևանում, հետո իրանք ընդլայնելու են ամբողջ Հայաստանով։ Եվ ներբեռնելով կարող եք գտնել, եթե ծառավեն մարդիկ, տուրիստները եւ այլն մոտակաց հայտաղբյուրների տեղերը եւ մոտենալ դրան։ Ջրային ռեսուրսների մասնակցային եւ արդյունավետ օգտագործում ծրագրի նպատակն է խթանել Արարատյան դաշտի ջրային ռեսուրսների պատասխանատու կառավարումն ու օգտագործումը հանրային մասնակցության եւ իրազեկման միջոցով, ինչպես նաեւ խթանել վարկակցի փոփոխությունները ստորգետնյա ջրի արդյունահանման կրճատումը ապահովելու համար։ 12 տարբեր համայնքների հետ Արարատի եւ Արմավիրի մարզերում աշխատում են երիտասարդների խմբերի, ինչպես նաեւ գյուղապետերի հետ, որպեսզի բոլորին օժանդակենք, որ իրենք իրենցով կարողանան կառավարել ջրային ռեսուրսները։ Ծրագիրն իրականացվում է Ուրբան Կայուն Զարգացման Հիմնադրամի ազգային ջրային համագործակցություն հասարակական կազմակերպության եւ Երևանի պետական համալսարանի էկոլոգիական իրավունքի գիտաուսումնական կենտրոնի կողմից։ Ալինա Սիմոնյան, Պարուներ Սիսյան, Երկիրն այսօր։
Վիվա ՄՏՍ-ը և Ֆուլերտենաշինական կենտրոնը շարունակում են բնակարանաշինության ծրագիրը։ Աջակցությունը այս անգամ տրամադրվել է Գյումրիի տնակներից մեկում ապրող Թադևոսյանների ընտանիքին։ Գյումրիի տնակներից մեկում ապրող Թադևոսյանների ընտանիքը երկրաշարժից 32 տարի անց տեղափոխվել է սեփական տուն։ Ընտանիքի ամենափոքրը հյուրերին հատուկ ոգևորությամբ է սպասում։ Նույնիսկ մանկապարտեզ չի գնացել, որոշել է տանը մնալ և դիմավորել արդեն հարազատ դարձած թիմի անդամներին։ Հյուրերն էլ Վիվա ՄՏՍ-ի և Ֆուլեր տնաշինական կենտրոնի ղեկավարներն են։ Նրանք այստեղ էին նաև աշնանը կամավորության հիմունքով կիսակառույցի շինարարությանը մասնակցելու համար։ Քրիստինան էլ արդեն հարմարվել է նոր տանը, շպիտով է նշում, այստեղ և իր կյանքն է փոխվել և ընտանիքի մյուս անդամներինը, անկեղծանում է, անգամ մաքրություն անելը նոր տան մեջ հաճելի է դարձել։ 8 տարի ապրել եմ տնակում, երեխաներիս, ամուսնուս և սկեսուրիս հետ միասին, այս տան շինարարությունը սկսել ենք նորից 8 տարի առաջ, հետո չստացվեց, որ ավարտին հասցնեինք, դիմեցի Վիվասել ՄՏՍ-ի օգնությանը, պայմանները արդեն շատ լավ են, երեխաներս արդեն իրենց լրիվ ուրիշ ձևի են զգում։ Արդեն պատրաստի տանը կատարված աշխատանքն ակնհայտ է, գործընկեր կառույցների ղեկավարները համոզված են, բնակարանաշինության ծրագիրը շարունակելու են, որպեսզի ինչպես մարդկանց հիշողություններում, այնպես էլ ճարտարապետության մեջ, Գյումրին դադարի վագոն տնակների քաղաք համարվելուց։ Շատ ուրախանալի է, երբ տեսնում ենք, ինչպես ընտանիքը անցյալի էջը փակում է և նոր էջ է բացում, լիցքավորված հույսով, ուրախությամբ, հավատքով, որ աբականը պայման լավ լինելու, ու դա ոգևորում է մեզ, դա նշանակում է, որ ծրագիրը իր նպատակին հասնում է։ Եվ ավելին, այս ծրագիրը դարիներ առաջ, որ սկսեց, ինքը կարողացավ շատ մը ընտանիքների, հատկապես Գյումրիում ուրախացնի։ Եվ մենք Գյումրիում մինչև օրս 32 ընտանիքի կարողացել ենք ուրախություն պարգևատրել։ Այստեղ միայն դրսի պատերներ և ներսի մի կրողպատ, մնացած ամբողջ աշխատանքները կատարվել է Վիվա ՄՏՍ և Ֆուլերտենաշինական կենտրոնի համագործակցության արդյունքում։ Ինչպես տեսնում եք, բավականին հաջողված տարբերակ եղավ ընտանիքի համար և հերթական ընտանիքը ազատագրվեց Թոմիկից, կապրի այսօր այսու հետ իր նորմալ բնակարանում։ Բնակարանաշինության ծրագրով 2019 թվականին Շիրակի մարզում կառուցվել, վերանորոգվել կամ գնվել է 5 տուն, իսկ համագործակցության տարիների ընթացքում 12 տուն։ Գործընկեր կառույցների ղեկավարներն արձանագրում են, որ բարեկեցիկ պայմաններով ապահովված ընտանիքները ձգտում են կիսախարխուլ վագոն տնակներից ազատվել ոչ միայն հիշողությամբ, այլև ֆիզիկապես, դրան կապամոնտաժելով։ Ալիսա Մելքոնյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր, Շիրակ։ Երկիրն Այսօրի թողարկման այս հատվածում եղանակային կանխատեսումներին անդրադառնանք։ Վերջապես օդի ջերմաստիճանի բարձրացում ենք նկատում, արդյոք տեղումները դադարում են։ Ինչ եղանակ են կանխատեսում օդերթաբանները հանգստյան օրերի համար, տեղեկանանք իմ գործընկեր Արմինե Գասպարյանից, բարի երեկո Արմինե։ Բարի երեկո, աշխատանքային բուրն շաբաթը կեզրափակենք առանց տեղումների եղանակով, սակայն անպամացությունն ու մառախուղը կպահպանվեն հանրապետության գրեթե ամբողջ տարածքում։ Չնայած տեղումների բացակայությանը փետրվարի 21-ի ցերեկվա դրությամբ Հայաստանի հանրապետության տարածքում կան փակ և դժվար անցանելի ավտոճանապարհներ, դրանք են Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները, որոնք դեռ անորոշ ժամանակ փակ կլինեն, Վարդենյաց լեռնազգը բեռնատարների համար է փակ, մյուս տրանսպորտային միջոցների համար դժվար անցանելի, Սոտ Քարվաճառ ավտոճանապարհը դժվար անցանելի է բեռնատարների համար միայն, Գոտայքի մարզում Արագածոտնի մարզի Աշտարակ և Թալին քաղաքներում էլ մառախուղ է, Սյունիքի մարզի ավտոճանապարհներին էլ տեղ-տեղ առկա է մերկասառույց հարգելի վարորդներ շրջաններ մեկնելիս պահպանեք անվտանգության տարրական կանոնները։ Հանգստյան օրերին ևս եղանակը կշարունակի տաքանալ 2-ից 3 աստիճանով, կիրակի օրը Սյունիքում և Արցախում օդի ջերմաստիճանը կբարձրանա հասնելով մինչև 18 աստիճան տաքության։ Ծանոթանան ջերմաստիճաններին, ինչպես նաև ջավախքում սպասվող եղանակին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 7 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 7 աստիճան տաքություն։
Արագածոտնի լեռնային շրջանների մոտի ջերմաստիճանը գիշերը սպասում է 7 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին նույնքան աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 10 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Բայոցձորի նախալեռնային շրջաներում մոտի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 11 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում մոտին վազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը առավելագույնը 10 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 15 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային հատվածներում մոտի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 10 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 15 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 15 աստիճան տաքություն։ Իջավախքում հանգստյան օրերին կլինի եղանակը անպամած, կիրակի օրը նույնիսկ ձյուն է սպասվում այստեղ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 5 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 0-ին մոտ։ Մայրաքաղաք Երևանում հանգստյան օրերին սպասվում է փոքրինչ անպամած, սակայն առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 0-ին մոտ, ցերեկային ժամերին մինչև 10 աստիճան տաքություն։ Այսպիսին նեն օթևթաբաների կանխատեսումները։ Շնորհակալություն Արմինե։ Երկիրն այսօր այս թողարկման համար էլ առանձնացրել էինք այսքան, լրատվությանը հետևեք նաև Երկիր Մեդիա.com, Facebook-ի ու Telegram-ի մերեջերում։ Խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։